Սիրելի հայրենակիցներ, հույսով եմ լավ եք։ Ես Հակոբն եմ Արշակյան, ԿԱՊ-ի տրանսպորտի տեղեկատվական տեխնոլոգիաների նախարարը։ Մենք համոզված ենք, որ Հայաստանը պետք է լինի ինժեներական և բարձր տեխնոլոգիական երկիր։ Եվ այն կառուցելու համար մենք ջանք ու եռանդ չենք խնայելու։ Ստեղծելու ենք էկոհամակարգ, սկսնակ և զարգացած ինժեներական ընկերությունների համար, ստեղծելու մտավոր նորարարական ինժեներական համակարգեր և արտահանելու դեպի արտերկիր։ Մենք կարծում ենք, որ Հայաստանը պետք է ունենա 5 միլիոն բնակչություն 2050 թվականին։ Եվ ամենևին չենք կասկածում, որ ճիշտ ճանապարհը բարձր տեխնոլոգիական Հայաստան ունենալն է, որտեղ մարդիկ սիրում են ստեղծագործել, արարել, սիրում են սովորեցնել, սիրում են բարություն, սիրում են կյանքը։ Մենք համոզված ենք, որ համահայկական ուժերով մենք կարող ենք կերտել հպարտանալու հայրենիք։ Շնորհակալություն և լավ եղեք։